Մոխրոտի երազները հերոստաս սերիալում Ռոբերտը անակնկալ է անում Էլայի համար եւ նրան տանում է հարսանյաց սկեսների սրահ։ Էլլան ուրախությունից շոկի մեջ է, իսկ Ռոբերտն ասում է, որ ինքը նրան հարսանիք է պարտք։ Այսպիսով շուտով կդիտենք սիրահար զույգի հարսանիքը։ Իսկ նախքան այս մի զույգը իր երջանկությունն է վայելու, մյուս զույգը դեռևս չի գտել իր երջանկությունը։ Հրաչուհուն առևանգում են, իսկ մեղավորը նրա հայրն ու ամուսինն են, մեկը մի քիչ ավել, մյուսը պակաս։ Ժամանակին Վանիկը սարքեց Ժանոյի գլխին, իսկ հիմա դրա համար պատասխան է տալիս հրաչուհին։ Ժանոն մեղադրում է Վանիկին, իսկ Վանիկը Ժանոյին։ Վերջինս, եթե չմտներ այդ կեղտոտ գործերի մեջ, հրաչուհուն վտանգ չէր սպառնա, իսկ Վանիկն էլ եթե ուրիշի գլխին չսարքեր, այսօր դրանից չէր տուժի իր հարազատ դուստրը։ Մի խոսքով, Ժանոն հանդիպում է Էմիլին և նրանից օգնություն խնդրում։ Էմիլն էլ մտածում է, թե Ժանոն իր անձնական հարցով է նրան դիմել, և ուրախանում է, որ եկավ այն օրը, երբ վերջապես ինքն էլ ինչ-որ բանով օգտակար է լինելու նրան։ Սակայն պարզվում է լրիվ հակառակը, որ օգնության կարիք ունի նաև Էմիլը, քանի որ նրա քրոջն են առևանգել։ Ժանոն սկզբում ասում է, որ այս ամենը իր թմրանյութի մութ գործերի պատճառով է, սակայն հետո ավելացնում է, որ այդ ամենի պարագլուխը նրա հայրն է, Վանիկը։ Էմիլը չի հավատում իր լսածին, չի հավատում, որ հայրը կարող է խառնված լինել այս ամենին։ Սակայն հիմա համար մեկ խնդիրը հրաչուհուն փրկելն է։ Նրանք երկուսով միասին գնում են այն վայր, որտեղ պահում են հրաչուհուն։ Իսկ այս ընթացքում Վանիկի մտերիմը և Ժանոյի նախկին ընկերը հանդիպում են, և Վանիկն իմանում է, որ հրաչուհուն առևանգել են։ Նա իբր չի հասկանում, թե ինչում է գործը, իսկ Ժանոյի ընկերը Վանիկին հանգամանալից բացատրում է, որ հաշվի առնելով, որ Ժանոյի գլխին սարքեց ու ապրանքը տեղ չհասավ, այդ մարդիկ այսօր առևանգել են հրաչուհուն։ Վանիկը հունից դուրս է գալիս և կտրականապես հրաժարվում խոստովանել, որ այս ամենի մեղավորը հենց ինքն է։ Չնայած անկախ Վանիկի խոստովանելուց կա մի պարզ ճշմարտություն, և որքան էլ Վանիկը հերքի դա, դրանից ոչինչ չի փոխվի։ Հարգելի հետևորդներ, ստեղծված իրավիճակում ով է ավելի շատ մեղավոր, Վանիկը թե Ժանոն։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։
Thank you.